Երևանյան երկխոսություն երկրորդ միջազգային ֆորումին վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չի լինելու պատերազմ, լինելու է խաղաղություն։ Ադրբեջանի զինված ուժերը կրակ է բացել Սյունիքի մարզի Խոզնավար բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է բնակելի տուն։ Բաքուն հերքել է տեղեկությունը։ Սյունիքի մարզում լարվածությունը պահպանվում է, հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարարը։ Նա նշել է, որ պատրաստ են աջակցել խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Հայաստանում էր Ֆրանսիայի արտգործնախարար Ժան-Նոել Բարոն։ Նա նշել է, որ քաջալերում են Ադրբեջանին ստորագրելու խաղաղության համաձայնագիրը։ Խաղաղության պայմանագրի կնքումից 5 րոպե հետո Հայաստանի եւ Ադրբեջանի բնակիչները սկսելու են իրար հետ առևտուր անել, կոմունիկացվել եւ շփվել, հայտարարել է Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ավելացել են զինծառայողների արձակուրդային օրերը։ Սպաներն էլ պետբյուջեի միջոցներով բնակարան ձեռք բերելու հնարավորություն կստանան։ Ռուսաստանը լայնածավալ հարձակում է իրականացրել Ուկրաինայի դեմ։ Թրամփը արձագանքել է. «Ես միշտ լավ հարաբերություններ եմ ունեցել Վլադիմիր Պուտինի հետ, բայց նրա հետ ինչ-որ բան է պատահել, նա խելագարվել է»։